Պատգամը, որի մասին ուզում եմ ձեզ հետ այսօր բաժնեկցել, ունի այսպիսի վերնագիր. հոգևոր նավիգացիա։ Կարծում եմ բառը հատուկ թարգմանելու կարիք չունի, որովհետև դուք գիտեք ինք իրանից ինչ է ներկայացնում։ Գիտեք, այս պատգամը գրելուց պատճառը հանդիսացել է հետևյալը, որ ես ինչ եմ նկատում։ Ես նկատում եմ, որ հավատացյալների մեջ մի խնդիր կա։ Չեմ ուզում այն կոչել պրոբլեմ, բայց այդ խնդիրը կա։ Տերն ասեց, Տերը լստատվեց, Տերոջը տեսա, երազ տեսա։ Ես չգիտեմ, հավատացյալները երազի պարգև են ստացել, երբ Աստծուն երազ, սերիաներով երազ, սերիանանոց երազ։ Գիտեք, 2 րոպե մարդը գլուխը դնում է բարձին, ցերեկը հանգստանա, սերիաներով երազ է տեսնում։ Էդի նորմալ երևույթ չի, բայց ինչն է այստեղ ավելի ոչ անոմալ երևույթը, այստեղ անոմալ երևույթը, որ գիտեք, ամեն վերկանողն ասում է Տերն ասեց, ես Տիրոջից առամ, Աստծո հոգին ասեց, չէ, այնպես չի, որ Աստծո հոգին չի ասում, չի ցույց տալի, չի առաջնորդում, իհարկե դա այդպես է, բայց մի բան եմ ուզում ասեմ, արդյոք այդքան որ ասում է, այդքան որ մարդը լսում է, սա Տերն ասեց, սա Տերը ինձ տվեց, սա հոգին ինձ հայտնեց, սա Տերը ցույց տվեց, այս երազը տեսա եւ այլն, միթե այդ ամենը որ դու տենում ես, դա պետքա չլիներ հետևանքային։ Աստված ում ինչ ասում էր, կլինի հին ուխտում, կլինի նոր ուխտում, դրա հետևից գալիս էր։ Դուք տեսել եք նա մի բան մեկին ասի ու տենց էլ էդի չլինի այդ խոսքը։ Հին ուխտում ինչ որ մարգարեներին կասեր, կամ կլիներ Դավիթ, կամ որևէ մեկին, անպայման այդ ասացի հետևից գնում էր։ Կլինի նոր ուխտում, մենք խոստումներ ունենք Տիրոջից, ինչ որ ասվեց, օրինակ, ամենահասարակ բանը վերցնեմ, ասեց եւ մնացեք, ես գնում եմ, Հիսուսն ասեց։ Համբարձվելուց առաջ աշակերտներին ասեց, վերցնեմ ես հասարակ մի բառը, ասաց մնացեք վերնատանը, մինչև վերին զորությունը կգա, ես գնում եմ հորս մոտ, խոստվեց։ Ես գնում եմ հորս մոտ, բայց ձեզ մենակ չեմ թողնի, մխիթարիչ հոգին կուղարկեմ, ուղարկես թե ոչ։ Ուղի 50 օր հետո։ Այսինքն ինչ որ Աստված ասում է մարդուն, դա պետք է լինի հետևանքային։ Դա պետք է պարտադիր։ Ու դու նայում ես մարդը ամեն տարի ասում է, Տերն ասեց, Տերն ասեց, Տերն ասեց, Տերն ասեց, հոգին ասեց, հոգին ցույց տվեց, այս ինչ է, այս ինչ է, եւ արդեն էլ տնեցիկ, էլ հարևան, էլ բարեկամ, այդ հոգուց են ձև են ձանձրացել, որովհետեւ տենում են, որ քո կյանքում չկա փոփոխություն։ Երբ Աստված խոսում է, իմացի քարերն անգամ շարժվում են, չի կարող քո կյանքում ոչ մի բան չփոխվել։ Երբ Աստված խոսում է, երբ Աստված առաջնորդում է, դու ուրեմն ճիշտ տեղ պետք է գնաս։ Եթե Աստված առաջնորդում է, դու պիտի ճիշտ տեղում լինես, ամեն, շատ լավ։ Սա այսպես, ես ուղղակի ուզում ասեմ, որ որպեսզի այս բարդ ժամանակների մեջ, երբ դուք նկատում եք, որ ամեն առավոտյան, երբ որ արթնանում եք, դուք զգում եք կտոր աշխարհը փլվում է։ Նկատում եք կտոր փլվում է։ Եթե բնության տարերքը չի, արդեն 2 օր է Սիրիայում ահավոր վիճակ է, Լաթաքիա քաղաքը փոշուն են վերածել, հազարավոր մարդիկ այս գիշեր մեռել են, մի գիշերվա մեջ 1000 մարդ է մեռել, որոնց մեջ կան նաև հայեր։ Պատկերացնում եք, ուղիղ 1 օր առաջ Հայաստանը ցնցվեց Լեննականի եւ Գյումրիի եւ Սպիտակի երկրաշարժից։ Քաղաքական վիճակն այստեղ բավականին լարված է եւ մի խոսքով կտոր եւ քեզ գիտես ինչա պետք այս բոլոր բարդ իրավիճակների մեջ այս խառը ձայների մեջ քեզ մի բան է պետք լսել Աստծուն զգալ Աստծուն առաջնորդվել Աստծով ամեն եւ սա ամենաթանկագին բանն է որ դու կարող ես ունենալ այս ժամանակների մեջ իմաստության ճանապարհներով գնալու համար քեզ պետք է հոգու առաջնորդություն, որը նման է նավիգացիոն սիստեմի։ Բոլորը ձեր մեքենաների մեջ navigation ունեք, ունեն, հեռախոսները միացվում եք, իսկ կիրառում եք։ Գիտեք, երբ ես նոր վարորդ էի, ես չգիտեմ ով այդքան արկածներ ունեցել վարորդ լինելուց, որքան ես։ Ուրեմն մի անգամ հայտնվեցի, նոր եմ մեքենա վարում, հայտնվեցի բրբանկում։ Այդ օրվանից բրբանկն էլ չեմ սիրում։ Ով որ ստեղ բրբանկում ապրում է, խնդրում եմ ներողություն եմ, խնդրում ձեզանից։ Գիտեք ինչ ստացվեց, ուզում եմ դուրս գամ բրբանկից։ Չեմ հիշում ինչ պատճառով էի գնացել բրբանկ, բայց ես ուղիղ 7 անգամ հայտնվեցի Քասկոյի բակում։ Ոնց ուզում եմ պտտվեմ, որ դուրս գամ բրբանկից, հայտնվում եմ, գիտեք, այդ օրվանից ատում էի Քասկոն։
Ասում եմ մի կյանք քեզ չտնամ, էլ այդ կարմիր տառերը չեմ ուզում տենամ։ Եվ ես ուզում եմ դուրս գամ, մտածում եմ, ես հիմա այս ճանապարհով կգնամ, չեմ ուզում էլ հայտնվեմ Costco։ Պատտվում եմ եւ գալիս էի Costco-ի բակ։ Ասացի բրբանկը չեմ սիրում։ Ասացին ինչու չես սիրում, ասացի կլորա ինքը։ Իմ աչքին բրբանկը կլոր է երևում մինչև այսօր։ Ասացի ափսոս չի մեր Նորթ Հոլիվուդը քառակուսի լուցկու կարոտկի պես։ Ոնց ուզում ես գնաս զգում ես որ եթե սխալել մտար ես ասես պատտվելու ես նորից ես դուրս գալու բայց բրբանկը մի քիչ աչարեցիր աչը նորից աչ ունի աչը նորից աչ ունի մեր Նորթ Հոլիվուդը քառակուսի է Փառք Հիսուսին եւ ես մեր մոտի Costco-ն սիրում եմ Ես գիտեք մեքենայի մեջ լաց եղա։ Ասեցի ես այսօր տուն չեմ հասնելու։ Ես տուն չեմ հասնի։ Գիտեք, ասես մի հատ խոսք կա, բոլոր ճանապարհները տանում են Հռոմ։ Իմ մոտ բոլոր ճանապարհները տանում էին Costco։ Ես այդ օրը մնացի Costco-ի բակում։ Գիտեք, հետո հիշում եմ ես մի հատ հայ մեկին ճարեցի, ասացի դուք հայերեն խոսում եք, ասեց այո։ Ասացի չեք օգնի գնամ տուն։ Ասեց որ Ասացի ես ես բակում 7 անգամ պատտվում եմ ինձի տուն ուղարկեք։ Ասաց ասենց աչով կանես, ասաց մի ասա տենց։ Մի ասա ես էլի եմ Costco գալու։ Մի ձև ես դուրս եկա, ես ասացի, այլևս առանց նավիգացիայի ես այստեղ մտնողը չեմ։ Ես չեմ հիշում ինչն էր պատճառը, որտեվ մեքենայի մեջ չէր միացված, հեռախոսով չգիտեմ ինչ խնդիր կար, մի խոսքով ես մի մեծ խնդրի մեջ ընկա եւ այդ օրվանից հասկացա ինչ կարեւոր բան է նավիգացիան։ Օրեր առաջ մենք երևի մեկ շաբաթ առաջ էր մենք եկեղեցու քույրերից մեկի հետ Amazon-ից ապրանք պետքա հետ տայինք եւ մեզ պետք էր UPS-ի գրասենյակը եւ տեղը որտեղ պետքա տանեինք իմ տանից ընդամենը 6 րոպե ճանապարհ էր, բայց որոշեցինք navigation-ին դիմենք եւ Սուպերվեդա։ Այդ ով չգիտի որ տանում է Costco։ Մեր տնից աճ ես անում, այդ ու սուպերվեդա ձող ես անում Costco-նա։ Ալելույա։ Սատարով մեզ ուրիշ ճանապարհներով։ Հա։ Այսօր ենք եթում մենք, իրար հարցնում ենք։ Խինչ մենք սուպերվեդայի տեղը չգիտենք։ Մագայի հարցնում ենք իրար։ Այս մենք սուպերվեդայի տեղը չէ։ Այդ որ գիտեիք խի նավիգեյշնը դրեցիք։ Տարավ, պտտացրի, տներով, սեփական տների մեջով, ուր ենք եթում մութ գիշեր այդ արկղը ձեռներս բան արդեն անհանգստությունը մտածեցի կարող է էլի ենք Costco-ի տալու։ Մի խոսքով, եւ հանկարծ հայտնվեցինք մի հատ մութ ու դատարկ պարքինգում այնպիսի տպավորություն էր, որ ուզում էինք ասենք, այս նավիգեյշնից ընդհանրապես օգտվել պետք չէ, ուր դեղասես սխալ է տանում։ Չկա տենց բան։ Navigation-ը քեզ տանում է այնտեղ, որտեղ քո նշած տեղն է, ուղղակի տանում է մեքենայիդ հարմար ճանապարհով, որ պարքինգը մոտ լինի։ Որ որտեղ որ իջնում ես, կողք կլինի։ Դա դուք սիրում եք հենց ավտոյից իջնել միանգամից ոտը դնել UPS-ի գրասենյակ։ Եվ դրա անունն է, օհ, 1000-նոց պարքինգը։ Այդտենց եք չէ՞։ Ես զարմանում եմ, որ այստեղ 10 քայլ, չէ, մի հատ է պատտվեմ։ Ասում եմ 10 քայլ է մտնենք ընդ, չէ, մի հատ, հոպ, մեկ է տենում ենք հենց առաջ, ասում 1000-նոց պարքինգ։ Առաջ անգամ ստեղ եմ այդ բառը լսել։ Ինչևից է, մենք իջանք եւ ուզում ենք հասկանանք, էս ի՞նչ UPS-ը։ Մի հատ մեծ պարքինգ է, մութ, մեջը մի հատ մեքենա է, մեկ է մենք։ Եվ հանկարծ շրջվեցինք ու տեսանք, որ UPS-ի մեքենան կանգնած է, ապրանք էր վերցնում։ Հարցրեցինք, որտեղ է ձեր մուտքը, ասաց պատտվեք այս կողմը։ Ինչ եմ ուզում ասեմ, որ կարող է ինքը քո հարմար կամ քո ուզած ճանապարհներով չի տանում, բայց ինքը մեկ է տանում է ուղիղ այնտեղ, որտեղ քո մեքենային ճիշտ է կանգնել։ Այո, այդ իսկ պատճառով ուզում եմ ասեմ, որ գոյություն ունի նաև հոգևոր նավիգացիա, որ թույլ չի տալու, որ դու մոլորվես։ Բայց որ դեպքում, եթե կարողանաս լսել նրան, եթե կարողանաս տեղ տալ Աստծուն, այս բարդ այս իրավիճակների մեջ չես կարող մոլորվել, եթե միացնես քո ներսում հոգևոր նավիգացիան։ Մինչ անցնենք մեր պատգամի ավելի խորը մասերը, եկեք նայենք այս նավիգացիայի սիստեմը, որ սկսվել է, ստեղծվել է, ինչի համար է ստեղծվել եւ ինչ է իրանից ներկայացնում նավիգացիան։ Եկեք նայենք առաջինը։ Ուրեմն լատիներեն բառը navigo բառն է։ Լատիներեն navigo բառն է, որը նշանակում է նավը նավարկել։
Հələ այն ժամանակներում մեքենա եւ ոչ մի բան չի եղել։ Ուրեմն լատիներենից navigo բառն է, որից առաջացել է navigation բառը, նշանակում է նստել նավի մեջ եւ նավարկել մի տեղ գնալու համար։ Հաջորդ բանը եկեք նայենք։ Նավիգացիա նշանակում է որոշակի օբյեկտների կառավարում։ Նավիգացիան կառավարում է, գիտես ինչը քո մեքենան։ Չի կառավարում քեզ, մեքենան է կառավարում, որտեղ մեքենան է միացել իրան, այո։ Դու պրոգրաման տվել ես, ինքը մեքենայի ղեկավարում է, ուր ասի մեքենան իր հետևից գնում է, այո։ Ինչ-որ մեկը գլխի են գնում, ինչ եմ ուզում ասեմ, ուր տարավ նավիգացիան դու ունդ գնալու ես, դու վստահում ես, որ ուր էլ տանի 20 րոպեում կհասնես, թե 25 րոպեում մեկը ինքը քեզ ճիշտ տեղա տանելու, այո։ Ուրեմն որոշակի օբյեկտների կառավարում է, որոնց փոխադրում են սեփական միջոցներով նաև երթուղու կամ ճանապարհի օպտիմալ ընտրության օբյեկտի տարածքում։ Ամենաօպտիմալ ընտրությունն է, հիմա փառքաստու նավիգացիան ավելի զարգացել է, ֆրիվեյով տեղ ունես սխմելու, գնաց ֆրիվեյով, գնաց ոտքով, գնաց չգիտեմ։ Գիտեք, ես մի անգամ մեր Մայքոին հարցրեցի, ասացի Մայքո, եթե հանկարծ ճանապարհներին կորես, ոնց, ասենք, Ալիվուդից դուրս եկար գնացիր միտեղ, պատահական հարցրեցի, ասացի, որ դուրս եկար փողոցը ու կորար։ Օրինակ, այդ հարցը տվեցի, որտեվ ինձ էլ էր հետաքրքիր, ես որ կորեի ոնց տուն կգայի։ Ինձ Մայքոն օգնեց պատասխանը հասկանալու։ Գիտեք ինչ ասեց։ Ասաց ինչ անենք կկորեմ։ Նավիգեյշնի վրա կդնեմ որտեղ է մեր տունը, հետևից կեթում։ Ես չէի ֆայմել, հավատացեք։ Այդ օրվանից միտքս մնաց, որ հանկարծ էլի Քասկոյում կորես բրբանկում, այս եղանակը կօգտագործես։ Մի խոսքով ուզում եմ ասեմ, որ եթե մարդը Աստծո հոգուն քնեք տեղացա, իմացի, անպայման նա քեզ առաջնորդելու է։ Աշխարհում կան շատ ձայներ, դու պետք է սովորես այդ ձայների մեջ լսել Աստծո ձայնը։ Ամեն։ Աշխարհում շատ ձայներ կա, ձայներ կան սատանայից, ձայներ կան մարդու մտքից, ձայներ կա Աստծուց, որ ձայնին ես հետևում դու, իսկ ավելի ճիշտ, որ ձայնն է քեզ ավելի հարազատ, որին ես ճանաչում։ Կարողանում ես այդ բոլոր ձայների մեջից տարբերել Աստծո ձայնը, սա շատ կարևոր է, այո։ Շատ լավ։ Առաջին միտքը, որ ուզում եմ նայենք, հետևյալն է։ Եկեք նայենք էկրանին առաջին միտքը։ Ինչ հոգով ես դու առաջնորդվում։ Մի պատմություն եմ հիմա կարդալու Սուրբ գրքից, որ թույլ տվեք համարձակ ասել, որ կարծում եմ ձեզանից որևէ մեկը այդ պատմությունը այդ տեսանկյունից չի նայել։ Ուրեմն նույնիսկ պատմությունը կկարդամ Ղուկաս ավետարանից եմ պատրաստել, ուզում եմ ասեմ, որ աշխարհում չկա մի մարդ, որ չլինի որևէ մի բանի ազդեցության տակ։ Համաձայն եք ինձ հետ, այո, որովհետև ամբողջ այս աշխարհը, թեկուզ մատերիալն է աշխարհը, որտեղ մենք ապրում ենք, բայց ես անգամներ ասել եմ եւ ուզում եմ նորից կրկնեմ։ Պատճառների բնագավառը հոգևոր աշխարհն է, հետևանքների բնագավառը ֆիզիկական։ Եթե մարդը որևէ մի արարք է անում, դուք նայում եք, որ գնաց ինչ-որ մեկին սպանեց, հա? Ինչի արեց, որովհետև ուներ դրա համար հոգևոր պրոբլեմ, ուներ դրա համար վրեժ, ատելություն, չներում, նախանձ, չէ որ դրանք հոգևոր բաներ են։ Դա ստիպեց այդ մարդուն գնալ դա անել։ Դուք ասում եք, այդ մարդը այս մարդուն սպանեց, բայց ինչու սպանեց, եկեք հոգևոր պատճառը տեսնենք։ Այո, ամեն մարդ այս աշխարհում ինչ-որ մի բանի ազդեցության տակ է։ Ես միշտ ասում եմ, մարդիկ կան, որ ակուրատնի գնում են հարսանիք, նկատել եք, հագած, կապած, տան անդամները արդեն 4 օր առաջ արդեն գլխին կարդացել են այդ քյալափարտին, որ հանգարց գնանք հարսանիք, քեզի շնորհքով կպահես, խելոք ուրիշի կնկան չկպնես, չհելնես անկապ ցանցար պարես, բայց 2 բաժակից հետո վերակենում այդ մարդը հայտնվում ամենտեղ, բայց ոչ իր կնոջ կողքին, ոչ է սեղանի կողքին։ Ինչի համար է, գիտեք, ինչ որ մի հատ ազդեցության տակ է ինքը։ Ինչի ազդեցության տակ։ Խմիչքի։ Չեն կարող տնեցիկով դրան տուն տանեն։ Չեն կարողանում, արդեն քավորին են մեջ բերում, հարսին փեսին են հարսանիքի տեղից հանում, որ սրան համոզեն, հոպար ջամբան, հոպարը սարոշկեն հանելա, արդեն գոտիկը հանել, ասենք ինչ որ որոշել է իրան 15 տարեկանի տեղ դնի։ Տեսել եք վերջերս հոպարները ոնց են հարսանիքի տեղը ապարում։ Սենց չախ լավ տեղը տեղին հոպարներ հարսանիքի տեղը ապարում են,
բայց որ հոպարը ներս եկավ հարցեցիք ինչպես է, ոչինչ մասած ամոթ խոտ, մի բան կերեք, չի, ոչ մի բան չենք ուտում, կես ժամ հետո հոպարին ոչ մեկ չէր ճանաչում։ Ինչու՞, որովհետև ընկել էր ինչ-որ մի բանի ազդեցության տակ։ Ինչի՞, խմիչքի։ Մեզանից ամեն մեկը կարող է խմիչքի ազդեցության տակ է, մեկը թմրանյութերի ազդեցության տակ է, հա? Մեկը մամոնայի, փողի գերության ազդեցության տակ է, մեկը հպարտության, մյուսը նախանձի, բայց ամեն մեկը փառասիրության մի բանի ազդեցության տակ է, դա հաստատ։ Դա հաստատ։ Առաջին միտքը, որ ուզում ենք այսօր սրա շուրջ խոսել, ինչ հոգով ես դու առաջնորդվում, այո։ Եվ կրկին անգամ ուզում եմ հարցնել քեզ, թե գիտես արդյոք քեզ ինչ հոգի է առաջնորդում։ Գիտեք, մարդիկ կան, որ ունեն մարդկանց ազդեցություն իրենց վրա։ Ես շատ ցավում եմ նման մարդկանց համար, ովքեր չունեն իրենց սեփական կարծիքը, չունեն իրենց այոն կամ Հիսուսն ասաց քո այոն այո լինի, ոչդ ոչ լինի։ Այո, իսկ ինչ որ մեկը կարող է իրեն նոր ասած չեմ կարող գալ։ Մեկը շատ լավ համոզած գնաց։ Ասա որ մնաց ազդեցության տակ։ Ասում են ինչի է ձեր երեխան այս վիճակում, ասում դե շրջապատի ազդեցության տակ են գե։ Այդպես է թե չէ։ Ազդեցությունը եւ ինչ որ մեկի առաջնորդությունը մեկի կյանքում շատ լուրջ բան է։ Եկեք միասին նայենք Ղուկաս ավետարանի մի պատմություն, որ երբեք չէի մտածի, սա այնտեղն է, որ Մարիամը հանդիպում է Գաբրիել հրեշտակի հետ, այո, Մարիամը հանդիպում է Գաբրիել հրեշտակի հետ եւ այս խոսակցության ժամանակ Եվ Գաբրիելը հստակորեն Մարիամին ասում է. ինչ է քեզ պետք անել եւ ինչու համար եմ ես այսօր եկել քո տուն եւ ով է ինձ ուղարկել, ինչ որ մի բանը համենայն դեպս Մարիամի մոտ մնաց թերի։ Ես 3 բռնել եմ, որ դա մնացել է իր մոտ թերի, որովհետեւ մի գործողություն, որը չէր նախատեսված ու Մարիամը արեց, դա ապացուցեց, որ Մարիամն ուզում էր համոզվել, ինչ հոգով է առաջնորդվելու այս գործի մեջ։ Ով է նա, որ այս բանն իրեն ասեց, բայց մի կարևոր նրբություններ այս փոքրիկ կոնտեքստի մեջ դեռ կտեսնենք։ Եկեք բոլորիս ուշադրությունը էկրանի վրա, Ղուկաս ավետարան առաջին գլուխ 34 խոսքից կարդանք։ Եվ Մարիամն ասաց հրեշտակին. սա ինչպես կլինի, ըստ որում ես այլ չգիտեմ։ Հրեշտակը պատասխանեց եւ ասաց նրան. Սուրբ Հոգին կգա քեզ վրա, ուշադրություն, ասում ոնց է լինելու, հիմա լինելը բացատրում է, ասում Սուրբ Հոգին կիջնի քեզ վրա ու դու կզգաս։ Տեսեք, թողնում զգացողության վրա, հա? Տեսեք, բարձրալի զորությունը քեզ վրա կհովանավոր է, վասն որո այն ծնված Սուրբն էլ Աստծո որդի կկոչվի։ Եվ ահա քո ազգական ուշադրություն դարձրեք, ինչ կապ ուներ այստեղ Եղիսաբեթը։ Եվ Գաբրիելը, խնդրում եմ ուշադրություն դարձնես, Եղիսաբեթի մասին խոսք չկա։ Գաբրիելն ուղարկվել է Մարիամին ասելու, որ դու Աստծո որդուն ես ծնելու աշխարհի փրկչին, եւ հանկարծ այդ պահին հրեշտակը հիշեցնում է Մարիամին Եղիսաբեթի մասին։ Ասում է. «Եվ ահա քո ազգական Եղիսաբեթը, նա էլ մի որդիով հղի է իր ծերությունումը, եւ սա այն ամուլ կոչվածի 6-րդ ամիսն է, որովհետեւ Աստծո առաջին ոչ մի բան անկարելի չէ»։ Մարիամն էլ ասաց. «Ահա Տիրոջ աղախինն եմ, թող քո խոսքի պես լինի ինձ»։ Եվ հրեշտակը գնաց նրանից։ Եվ հրեշտակը գնաց նրանից։ Մեկ ուրիշ տեղ ենք հիմա նայում։ Այս նույն կոնտեքստի մեջ ենք։ Այստեղ ենք, գնում ենք մեկ ուրիշ տեղ։ Մինչ ես սա կկարդամ, թույլ տվեք նշեմ, քանի մարդ կարդաց, որ Մարիամը լսեց Գաբրիելից, թե Եղիսաբեթը խիստ ծեր է եւ չբեր, կին էր եւ Եղիսաբեթը Մարիամի քազանն էր։ Գիտեք այդ մասին։ Այն ժամանակ կապ չկար, այն ժամանակ հեռախոս չկար, ոչինչ չկար, որ Եղիսաբեթը լուր տար Մարիամին, թե ես հղի եմ։ Նկատեք, Մարիամը չասեց, ահա ես գիտեմ։ Նկատեք, չասեց ես գիտեմ։ Նշանակում Մարիամն առաջի անգամ դա լսեց Գաբրիելից։ Բայց ինչն եմ ուզում այստեղ հատկանշական դարձնեմ քո ուշադրության համար։ Մարիամը լսեց հրեշտակին, վերջացավ, հրեշտակին ճանապարհեց։ Մարիամը գնաց Եղիսաբեթի տուն։ Հիմա ցույց եմ տալու իր տունը քեզ։ Որտեղից Մարիամը շարժվեց, գնաց Եղիսաբեթի տուն։
Գիտեք, երբ որ մենք Երուսաղեմում էինք, Նազարեթը ցույց տվեցին մեզ, որ գտնվում է Երուսաղեմի հյուսիսային մասում եւ դա այդպես է, մի քիչ հետո քարտեզը կտեսնեք, ուրեմն մենք Նազարեթից շարժվեցինք մի առավոտ 5:30, ես երբեք չեմ մոռանա դա ինչ տանջալից առավոտ էր, մեծ Իկարուս ավտոբուսների ոնց եք ստեղ ասում, տենց եք նույն ձև ասում, Իկարուս մեծ երկար տուրիստական ավտոբուսները։ Ձեր մոտ բանը Համբիկ թուր։ Ինչպես։ Համբիկ թուրը։ Այտենց այդ ավտոբուսներով ատանում։ Շատ լավ։ Այդ Իկարուսներով մենք շարժվեցինք ուրեմն Նազարեթից դեպի Հուդայի քաղաք, որտեղ Բեթլեհեմն էր, որտեղ էլ Հիսուսը Բեթլեհեմում ծնվեց, Մարիամն ապրում էր Նազարեթում, Հիսուսը չի ծնվել Նազարեթում, Հիսուսը ապրել է Նազարեթում, բայց նա ծնվել է Բեթլեհեմում, այսօրվա Պաղեստինն է, մեզ տարան Պաղեստին, եւ մենք գնացինք Բեթլեհեմ, եւ գնացինք այնտեղը, որտեղ եւ Հիսուսն էր ծնվել, եւ այնտեղը, որտեղ Մարիամն ու Եղիսաբեթը հանդիպել էին իրար հետ։ Շատ լավ, իսկ հիմա կարդանք տեսնենք Մարիամ, քեզ ով ասեց գնայ, քեզ հրեշտակն ասեց գնայ Եղիսաբեթից տուն, ինչու գնացիր, մտածել ես, երբևիցե նայել էիր այս մասը, Մարիամ ինչու գնացիր Եղիսաբեթից տուն, ինչն էր քեզ, դու գնացիր, որ տեսնես ինչպես է Եղիսաբեթը հղի, չհավատաս, տեսեք ինչի է գնացել, նայենք, եւ Մարիամն այդ օրերումը վեր կացավ շտապելով Լեռնակողմը գնաց Հուդայի քաղաքը եւ շտապեց, եւ Զաքարիայի տուն մտավ, որը Եղիսաբեթի ամուսինն էր, եւ բարևեց Եղիսաբեթին եւ եղավ երբ որ Եղիսաբեթը Մարիամի բարևը լսեց երեխան նրա որովայնում խաղաց Եղիսաբեթը տեսեք ինչ տեղի ունեցավ ասում է երեխան դա Հովհաննես Մկրտիչն էր որ պիտի ծնվեր երեխան մոր արգանդում խաղաց եւ Եղիսաբեթը տեղում Սուրբ Հոգով լցվեց ես մի քիչ առաջ խոսում էի որ եթե Աստված մեկին մի բան է ասում այն պետք է լինի հետևանքային տեստերը ասես Տերը տեսա Հոգին ցույց տվեց Հոգին ասեց գիտեք մի փոքր երկյուղ է պետք ունենալ Աստծո անունը շշուտ տալու համար չէ որ մենք մի անգամ պատգամանցանք որ Տիրոջ անունը հաճախակի միտում Աստվածաշնչում պատվեր կա, Աստծո անունը բերանատա, Աստված ասեց, Տերն ասեց, եթե ասեց հարց, ուր է Աստծո ասածների պատասխանները։ Ես ուզում եմ, որ մենք զգաստություն ձեռք բերենք, զսպվածություն, հոգևոր կոռեկտություն, եթե դա Տերից է, դու դա կտեսնես հետևանքներով։ Ամեն։ Եվ ասեց Սուրբ Հոգով լցվեցավ եւ մեծ ձայնով աղաղակեց եւ ասեց Օրհնյալ ես դու կանանց մեջ եւ օրհնյալ է քո որովայնի պտուղը եւ սա ինչ տեղից է ինձ որ իմ Տիրոջ մայրը ինձ մոտ եկավ Եղիսաբեթը այնքան մեծ էր Մարիամը կույս երիտասարդ աղջիկ էր որ հələ չէր հասցրել ամուսնանալ երիտասարդ հնարավոր է Մարիամը մոտավորապես լիներ 18 տարեկան ոչ ավել Եղիսաբեթը որը ծեր կին էր տեսեք ինչ է ասում Մարիամին եւ իմացեք Մարիամը վստահ եմ ավելի շատ հաստատվեց սրանից քան Գաբրիելը որ ասել էր որտեվ Գաբրիելից հետո պիտի չշարունակեր գնալ Եղիսաբեթի մոտ ինչ-որ բաներ փնտրելու նայեք ինչ ասում օրհնյալ ես դու կանանց մեջ Օրհնյալ է քո որովայնի պտուղը եւ սա ինչ տեղից է ինձ համար որ իմ Տիրոջ մայրը ինձ մոտ եկավ Մարիամը լսում է Եղիսաբեթն ինձ ասում է իմ Տիրոջս մայրը այսինքն էս է այն էր որ ասեց ինձ Գաբրիելը թե դու կհղիանաս մի որդի կծնես որ կլինի աշխարհի փրկիչը եւ Եղիսաբեթը այդ որդուն որ հələ չեմ ծնել չեմ բերել տերակոչել ինձ էլ տիրամայր Որովհետև ահա երբ որ քո բարևի ձայնը իմ ականջներին հասավ, երեխան որովայնումս ուրախանալով խաղաց եւ երանի նրան որ հավատաց, թե այն բաները կկատարվի, որ Տերիցը իրան ասված են, եթե Տերիցը քեզ ասված են, երանելի ես դու, որ Տերիցը բան ես լսել, որովհետև դրանք անշուշտ կատարվելու են։ Երբ Եղիսաբեթը Մարիամին ասաց, թե ես տեսա իմ Տիրոջ մայրը ինձ մոտ եկավ, այլևս Սուրբ գրքում չես տեսնի մի տեղ, որտեղ Մարիամը կրկին հաստատություն էր ուզում, այս ամենը ինչ որ կատարվելու է իր հետ, դա ստծուց է թե ոչ, այլևս Մարիամի մոտ բոլոր հարցերը սպառվեցին։ Այս մասը կարդացել եք, նկատել եք, եկեք նայենք որտեղից որտեղ է գնացել։
Իմանաք, որ Մարիամը մի հատ Գաբրիելից, մի հատ էլ Եղիսաբեթից ուղղություն ստացավ։ Այդ direction կոչված է։ Մի հատ նայեք, ես նշել եմ, Նազարեթը որտեղ է, այս կապուտ մասը դա Պաղեստինն է։ Կտրել է, հատել է, իջել է Երուսաղեմից, Իսրայելից, Նազարեթ քաղաքից, կտրել եւ հատել է։ Գիտես, խամերով չի գնացել, ոչ էլ Բենթլիով է գնացել, կամ ավանակի վրա նստած է գնացել, ավանակի վրա նստած է գնացել, կամ ոտով է գնացել, կամ ինչ-որ մի միջոց է, որովհետեւ ասեք ինձ ինչ միջոց կար այն ժամանակ, քանի օր է գնացել Մարիամը, գիտեք։ Քանի օր Մարիամը Նազարեթից իջելա, մտելա Հուդայի երկիր, որվա հիմա նոր ասացի Պաղեստինն է, իջելա մտնայիք իջքան, Իուդեա, որ կարմիր գրված է, դա Հուդայի քաղաքն է։ Ոնց է այս աղջիկը գնացել։ Նայեք ինչ արժեք ուներ Գաբրիելի ասածը իր համար, որ այդ ձայնին սուսուփուս, ոչ նշանածին տեղյակ պահեց գրվածը, ոչ մեկին։ Գիտեք, ես սիրում եմ այն մարդկանց, ովքեր հոգևոր խնդիրների մեջ շատ սահմանափակ են խոսելուց։ Թող մարդիկ տեսնեն քո կյանքում կատարվածը, ապա ոչ թե կատարվալուց առաջ դու ասա դե կտենակ, սա զգուշություն է քեզանից պահանջում։ Կա մարդ, որ հասկանում է ինչը, դե կտենակ, Աստված ինձ էս, դե կտենակ, ու մենք սպասում ենք ու չենք տեսնում։ Ես այսօր ուզում եմ, որպեսզի դու հոգևոր առողջություն ստանաս։ Լավ, որովհետև այս եկեղեցում հոգևոր առողջություն ենք առոզում, որ չասես բաներ, որոնց համար հետո պատասխանելու ես, որովհետև եթե դու բաներ ես լսում, կամ էլ չես լսում ու ասում ես սատերիցա, մենք պարտադիր սրա համար կպատասխանենք։ Եվ ասեմ հենց միջանկյալ այս պահին, ինչպես ենք պատասխանելու։ Քեզ հետ ոչ մի բան չի պատահելու, ոչ հիվանդանոյել ես, ոչ փողդ ես կորցնելու, ոչ տան անդամներին է բան լինելու, բա ինչ է լինելու իմ պատիժը, որ ես Տիրոջ անունից խոսեմ եւ դա Տերը չլինի եւ դա սուտ լինի։ Քո մեջ Սուրբ Հոգին երկար ժամանակ կլռի։ Իմ համար սա շատ վտանգավոր բան է, որովհետև ես ապրում եմ նրա համար, որ Աստված խոսի ինձ հետ։ Ես ապրում եմ նրա համար, որ աղոթքի մեջ ես զգամ նրան։ Ես ապրում եմ նրա համար, որ ինքը ինձ direction տա։ Ամեն։ Եվ այստեղ տեսնում ենք Մարիամը ստացավ ուղղություն Եղիսաբեթից։ Այո, կարծես թե Եղիսաբեթը հաստատեց հրեշտակի ասածը, այո, եւ հետո գրվածը Մարիամը սկսեց գեղեցիկ ասել, հզորը մեծամեծ բաներ է անում, փառք Աստծուն, նրա ողորմությունը մնում է հավիտենից ազգը մինչև ազգ, բոլոր վախեցողներից, ո փառք լինի Տիրոջը։ Գաբրիելի մոտ սենց բաներ չասեց։ Բայց այստեղ հաստատվեց։ Եղիսաբեթը դարձավ Մարիամի հոգևոր առաջնորդը։ Դարձավ այն մեկը, որը ուղղություն ցույց տվեց։ Մնաց 3 ամիս գրված է, այդ տեղերը պետք չէ հատուկ կարդալու, դրա համար չեմ դրա համարները, 3 ամիս մնաց եւ տեսավ ինչպես Եղիսաբեթը ծննդաբերեց Հովանեսին։ Գիտեք, Հովանեսի եւ Հիսուսի միջև ասում են, որ կա 6 ամսվա տարբերություն։ Մի խոսքով տենց են ասում, բայց եկեք մի բան էլ նայենք հոգևոր ուղղության մասին։ Հոգևոր ուղղությունը կամ հոգևոր առաջնորդությունը կարող են շատ նման լինել իրար։ Ես այսօր օգտագործում եմ երկու բառ՝ հոգևոր ուղղություն, հոգևոր առաջնորդություն։ Դրանք շատ նման բաներ են իրար։ Այո, ուղղակի եթե դու ուզում ես քայլել իմաստության ճանապարհներով, քեզ պետք է հոգևոր առաջնորդություն։ Իսկ այդ առաջնորդությունը գիտես որտեղից կարող եմ, եթե մարդը մեքենան ուզում է վարել եւ նավիգեյշնը միացնում է, որ տանի իրան քասկով, որովհետեւ այդ օբյեկտը հենվեց նավիգացիայի վրա, բայց ես ոնց հենվեմ կամ ում վրա հենվեմ, որ հոգևոր իմաստուն ճանապարհներով գնամ Աստծո խոսքի վրա։ Աստծո խոսքը դա Բիբլիան ամենահզոր նավիգացիոնный սիստեմն է։ Ամեն։ Երկրորդ կետը նայենք, երկրորդ բանը։ Ումից ես սովորում եւ ինչ ես սովորում։ Գիտեք, չէ, ամեն մեկ ինչ որ մեկին նայում է, ինչ որ մեկից մի բան վերցնում է։ Ես նայում եմ մեկին, ասում է, այս մարդը այսպես է հագնվում, նայում է իրանից սովորում է ոնց հագնվի։ Մարդկա խոսում է այնպես, ինչպես խոսում է այն մեկը, ումից ինքը սովորել է խոսալու։ Դու ումից ես սովորում եւ կամ ինչ ես սովորում։ Սա շատ կարեւոր է։ Ով է քեզ համար էտալոն, ումից ես դու վերցնում, ումից ես դու առնում։ Գիտեք, ես ունեմ
եկեղեցում շատ անդամներ, ծառայողներ եւ այլն, բարեկամ, հարազատ ընկերներ այսքան տարիների մեջ տեսել եմ, անցել եմ, լսել եմ, բոլորի հետ նստել, վերեմ կացել, բայց ես մի բան եմ հասկացել։ Իմ համար ամենավտանգավոր օբյեկտը նայել, լսել, տեսնել, սովորել դա մարդն է։ Ես սիրում եմ լսել դա Աստծուց։ Մի բան, մի խնդրի պատասխան ստանալու համար ես գին եմ վճարում։ Ես զարմանում եմ, որ բոլոր մարդիկ կարող են նստել եւ վերկենալ, ասել, ես հələ բերանս չբացած, Աստված ամեն ինչ տալիս է։ Կարամ գամ մի շաբաթով ձեր տուն։ Գիտեք ինչ, ուզում եմ փորձիցդ վերցնեմ։ Տնամետ ոնց է լինում, որ դու ոչ կարդում ես, ասենք ոչ աղոթում ես, ոչ մի բան, ոչ ծոմ, ոչ մի բան, բայց դու ինչ խնդրում ես, Աստված տալիս է։ Գիտես, մի տեսակ կարծում եմ չհամոզեցիր ինձ։ Չհամոզեցիր, որովհետև այս աշխարհում մի բան է քեզ ձրի տրված։ Մնացած ամեն ինչը քեզ տրվելու է, եթե դու վճարես։ Մեզ բոլորիս մեկ անգամ մի բան է տրված՝ ձրիաբար փրկություն։ Դու փրկվելու համար ոչինչ չես վճարել, բայց դրանից հետո ամեն ինչ որ մի բանի հասնելու համար քեզ դրա համար գին է պետք վճարել։ Դա պարտադիր չէ որ լինի փողով, դա միգուցե քեզանից կվերցնի ծոմ, դա շատ լուրջ գին է, դա քեզանից կվերցնի ջանասիրաբար աղոթել, դա շատ լուրջ գին է։ Այսօր մարդիկ ամեն մեկին ամեն ինչին կարող են ժամ տալ, բայց ոչ ջանասիրաբար աղոթելուն։ Ես կարող եմ ինչ-որ մի ազնիվ մեկից լսել, այո։ Ջանասիրաբար աղոթելը դա լուրջ բան է, նկատել եք։ Կանոնավոր աղոթելը դա լուրջ բան է։ Մենք բոլորին եւ ամեն ինչի համար ունենք ժամանակ, բայց աղոթքի, ծոմերի, սուրբ գիրքը կարդալու, ուսումնասիրելու չունենք, բայց մենք ասում ենք, Տերն ասեց, Տիրոջից լսա, հոգին հայտնեց, հոգին առաջնորդեց, ուզում եմ այստեղ կանգ առնես։ Ուզում եմ այստեղ կանգ առնես իմ սիրելի եղբայր եւ սիրելի քույր։ Եվ եկեք այստեղ կանգ առնենք ու մենք մի բան մեր մեջ պարզաբանենք, ումից եմ սովորում եւ ինչ եմ սովորում։ Այո, ով է քո արջևից գնացողը, որին կարող ես հանգիստ հենվել եւ որից կարող ես վերցնել եւ որից կարող ես սովորել։ Այո, շատ լավ։ Գիտեք, եթե հին ուխտը նայենք, ինձ մեկ անգամ հարցրեցին, Սուրբ Հոգին հին ուխտում իջել է որևէ մարդկանց, մարդիկ լցվել են Սուրբ Հոգով, թե որովհետև Սուրբ Հոգու դրսևորումները մենք ավելի շատ տեսնում ենք նոր ուխտում։ Այո, ես կարող եմ ասել քեզ եւ դա կարող ես ֆիքսել քո մոտ, Սուրբ Հոգով լեցունություն հին ուխտում տեղի է ունեցել։ Հենց հասարակ օրինակ բերեմ, Եղիսաբեթ եւ Մարիամ, դա դեռ նոր ուխտը չէր։ Նոր ուխտը տեղի է ունեցել Քրիստոսի ծնունդից եւ նրա համբարձումից հետո, եւ Պենտեկոստեն սկսվեց, նոր սկիզբ դրվեց նոր ուխտին, բայց մինչեւ Հիսուսը դեռ կծնվե, Մարիամը եւ Եղիսաբեթը դեռ հին ուխտի վերջերում էին, բայց Եղիսաբեթն ասեց, ես Սուրբ Հոգով լցվեցի։ Հին ուխտում Սուրբ Հոգով լցվում էր 3 կատեգորիայի մարդիկ՝ թագավորները, մարգարեները եւ քահանաները, սակայն նոր ուխտում լցվում են բոլոր Աստծո որդիները։ Ամեն։ Բոլոր Աստծո որդիները կարող են ապրել Սուրբ Հոգու ներկայության մեջ, կարող են ունենալ նրա առաջնորդությունը, կարող են ստանալ նրանից ուղղություն այստեղ այնտեղ գնալու կամ այսինչ կամ այնինչը անելու։ Բոլոր նոր ուխտի որդիների մեծագույն առավելությունն է ստանալ Սուրբ Հոգու direction-ը։ Ամեն, փառք Տիրոջը։ Դու ինչ-որ մի բան վերցնում ես։ Հալելույա։ Շատ լավ։ Հիմա ումից ես սովորում եւ ինչ ես սովորում։ Ես ուզում եմ մի օբյեկտի, մի անձնավորության վրա մեր ֆոկուսը այսօր պահենք, Պետրոսին, քանի մարդ է ճանաչում Պետրոսին նոր ուխտից։ Քանիցները տեք հիշում ինչպիսի տղա էր Պետրոսը, մինչև Քրիստոսի համբարձվելը, խաչվելը, մինչև Պենտեկոստե, եւ ուզում եմ որ դու տենաս Պետրոսը Պենտեկոստեից հետո, մինչև Պենտեկոստե ուրացող տղա չէր ինքը։ Հա? 3 անգամ ուրացավ Հիսուսին։ Կարդացել ես երբևիցե որ ավետարաններից մեկում գրված է, որ նա հայոյեց Հիսուսին, որ հավատան իրան, որ իր հետ չի եղել։ Ես չգիտեմ այն ժամանակ հայոյանքը ինչ ձևով է եղել, որ լսողները ապացուցվել են լավ։ Գիտեք, չէ՞ մարդկա որ ասում է հորս արև։
Երթվում է հորը սարև, ասում են մեծ տղայ ասում են հորը սարև ոնց կարանք չհավատանք։ Մեկ ուրիշ հանցագործ աշխարհի մեջ հայույանքն են օգտագործում, որ դիմացինը ասում է, օ լավ, հայույանք տվեց բան, հայույանք դրեց, ուրեմն ճիշտ ասում։ Սենց բաներ կան, հա, որպեսզի դիմացինը իր ճիշտը կարողանա ապացուցի, այս երկու մեթոդներից է օգտվում։ Մենք ոչ դրա ոչ մյուսի կարիքը չունենք, բայց Պետրոսը այդ մեկից բանը վերցրեց օրինակ, օգտվեց, գրված է հայոյեց Հիսուսին եւ դիմացինները հավատացին, որ էսի չի ճանաչում Հիսուսին։ Ուրացող տղա, բայց ընդամենը մի քանի օր հետո, 50 օր հետո, երբ Քրիստոսը խաչվեց, գերեզման դրվեց, հարություն առավ, 40 օր մնաց երկրի վրա, համբարձվեց 10 օր հետո, համբարձումից հետո, 40 օրից հետո եւս 10 օր, 50-րդ օրը, երբ Սուրբ Հոգին եկավ աշխարհ, մենք նայում ենք մի բան, ով էր, որ առաջինը վեր կացավ եւ հազարավոր մարդկանց մեջ քարոզեց Քրիստոսին, Պետրոսը։ Ով էր այն մարդը, որ երբ որ տանում էին իրեն խաչելու, ասաց հանկարծ ինձի իմ տիրոջս պես չխաչեք, ես արժանի չեմ նրա պես խաչվելու, ինձ գլխի վրա խաչեք։ Պենտեկոստեն, Սուրբ Հոգու գալուստը եւ Սուրբ Հոգու հզոր ազդեցությունը ու ներգործությունը Պետրոսի կյանքում նրան 360 աստիճանի տակ փոխեց։ Պետրոսը այլևս նույն տղեն չէր։ Երբ գալիս է Սուրբ Հոգին, մենք փոխվում ենք, որովհետև մենք նմանվում ենք նրան, որովհետև նա եկել է, գիտես ինչու համար է Սուրբ Հոգին եկել երկիր, ուզում եմ սա ֆիքսես քո մոտ, ափսոս միայն լսում ես, եթե գրեիր, շատ բան կսովորեի, Սուրբ Հոգին եկել է աշխարհ, որ քեզ ծանոթացնի Հիսուսի հետ, ամեն, փառք Տիրոջը, ալելույա, եկեք մի բան էլ նայենք, որովհետև որոնք որ Աստծո հոգով են վարվում, Պողոս առաքյալը Աստվածաշնչի էջերի մեջից աղաղակում է, ասում է, բայց բոլոր նրանք, ովքեր Աստծո հոգով են վարվում, Աստծո հոգով են առաջնորդվում, նրանց կյանքում միացված է հոգևոր նավիգացիան, ասում է, դրանք Աստծո որդիներ են։ Քեզ պետք է այսօր կարողանալ հասկանալ եւ աղոթել այն հոգին, որով ես առաջնորդվում եմ, սա ասել, սա անել, նա անել, բաներ, որ զգում եմ, որ այստեղ չէր կարող լինել Աստծո ծառագիրը, դա ինչ հոգի է։ Ձեզի, որովհետև մեկը սովորեցնում է բանկրապսի անել, ամենավատ մարդը, որ կա քո կյանքում է տիը։ Ավելի լավ ավեկալ սև հացը վրեն աղցանիկ էր, հիմա միգուցե ովքեր ինձ կլսեն մեր YouTube-ով կամ մյուս մեդիա հարթակներով, կասեն նա ինչ է սովորացնում, դե հետ են հավատացյալները, ավելի լավ է հանգիստ գլուխդ բարձին դնես ապրես, մի կտոր հաց ուտես Աստվածիր որդիներին սոված ու ծարավ չի թողնի։ Դավիթ թագավորը 36 Սաղմոսում ասեց. ես երեխա էի ու մեծացա դառա մեծ տղա, ատենց էլ չտեսա ոչ արդարը, ոչ էլ նրա զավակը, որ մուրային կամ էլ սոված մնային, նավ Աստծուն հուսացած, կյանքում չի ամաչի։ Ամեն։ Նա որ Աստծուն է հուսացած երբեք չի ամաչի։ Ամեն։ Սովորացրել են ասում են ինձի բանկրապսիան, ու նայում եմ իր երեսին եւ ասում եմ դուք հավատացյալ եք։ Արդեն քանի տարվա։ Ու սկսվավ, տատիս մեզ տանում էր, ել չեմ ուզում այդ տատուն տեսնեմ։ Էլ չեմ ուզում այդ տատու մասին լսել, տատիս մեզ տանում էր, են գիտեք չէ, նարդոսի վրայի մկրտական եւ այլն, որ տարել է, բայց տատին ճանապարհին մի բան չի սովորացրել, կամ այդ եկեղեցի չեն սովորացրել, որ նրանք ովքեր Աստծո հոգով են վարվում, նրանք են կոչվում Աստծո որդիներ։ Դու կարող ես գաս եկեղեցի, դու կարող ես հաճախես եկեղեցի ինքն էլ կանոնավոր, բայց քո Աստծո որդի լինելը մնա հարցականի տակ, եթե դու չես վարվում Աստծո հոգով, չես առաջնորդվում Աստծո հոգով։ Իսկ ինչ կարող է անել Աստծո հոգին եւ նրա առաջնորդությունը ինչ կտա մարդը, ով որ առաջնորդված է Աստծո հոգով, կապրի սուրբ կյանք, կապրի երկյուղով, մարդը, որ առաջնորդված է Աստծո հոգով, նրա մեջ կլինի ծով խաղաղություն, սեր եւ ներում, այո, մարդը, որ առաջնորդվում է սուրբ հոգով, նա առողջ քրիստոնյա է, հոգևոր առողջ քրիստոնյա է, այո, ինչ հոգով ես առաջնորդվում դու, ում ես լսնում, ումից ես սովորում, ում ես լսում, լսեք,
Բոլոր նրանք, որ նախկին պրեզիդենտի ժամանակ գողություններ արեցին եւ ասեցին $1000 գողություն, ես կյանքիս մեջ ամեն ինչ տեսել եմ, սես թյուրիմացություն չէի տեսել, որ կարելի է $1000 գողություն անել եւ դա գողություն չէ։ Եվ դա գողություն չէ։ Հիմա նրանք ովքեր այդ գողություններն արել են, այս խանութից են, խանութից տեղից են, պոկել են, տեղից են, քաշեն, տեղից են տարել, հերթով դեպորտացիա են լինում։ Ոչ մի բանը անպատասխան եւ անպատիժ չի մնում։ Որտեղ էլ պախկվի մարդը, Աստված մեկին կուղարկի հետևից կասի սրան։ Հասկանում եք։ Երանի են մարդուն, որ ապրում է Աստծո հույսով։ Երանի են մարդուն, որ հոգու կապի մրցակցության մեջ չի։ Դաժան մրցակցություն է։ Դաժան մրցակցություն, հակավ կապեց, կոշիկը շորը, այդ ավտոն քշեց, պարտադիր, բա ոնց, մեզ մոտ կար մեկ ասում է, բա ոնց պիտի հայերը սաղ Մերսեդես քշեն։ Հիմա կարող է Մերսեդեսը չքշես, առողջ եղի, Զապարոժեց քշի։ Գիտես հետևում խիչ ծիծաղացին, Զապարոժեց երևի չգիտեն ինչա։ Ամենաէժան մեքենանա, որին առնում ես ու ծախում ես, այդ նույն $300։ Հասկացան ինչ ավտոյա։ Ասեք, որ կուզես առողջ լինես, ողջ առողջ ընտանիքիդ գլխին կանգնացնես ընտանիք թե քո կողքին, քշածդ թո Զապար, չէ, անպայման պիտի տրվես մրցակցություն, եւ այդ մրցակցությունը քեզանից բան է ուզում։ Դու մտնում ես սխալ ճանապարհներ, որ կարողանաս ուրիշներին ապացուցես, մենք էլ ենք BM քշում, W եւ այլն, տեղը բերեցիք։ Սա հպարտություն է։ Եվ սա չի կարող սա Աստծո որդիներ։ Գիտեք, եթե Աստված կամենա, որ դու լսի, որ դու քշես BM կամ Mercedes կամ Rolls-Royce կամ չգիտեմ Range կամ որևէ մի մեքենա, նա քեզ դրան կհասցնի։ Եթե դու դա չես քշում, դու ուրեմն դրան դեռ չես հասել։ Հանգիստ ապրե։ Ես սա կոչվում է հոգևոր առաջնորդություն։ Ես դեռ չեմ հասել դրան։ Աստված ինձ դեռ չի տվել այդ ֆինանսները։ Օտար ճանապարհներով ես դրա հետևից գնամ, կարող է քշես, կարևորը մարսես։ Կարևորը այդ քշելուց հետո ուրախտում գաս։ Ումա պետք որ ավտոն парքինգ արեցիր, Range-ը կանգնամ նայում ես կասես, չմարալա է ավտո չի։ Մարալա է։ Smart նայում ես սիրտը փշակաղվում է։ Բայց ամենակարևորը որ գաս տուն եւ ապրես հաշտ, համերաշխ, օրտնված, հարգված, սիրված, որ այն անուշ մամա ջան, պապա ջան, այդ հարգանքը լսես, այդ է կարևորը։ Կարողացա բացատրեմ, մի քիչ երկար մնացի, ստեղ նեղվեցիք, գնամ ուրիշ կետի։ Հաջորդ բանը նայենք։ Հիշիր, մարմինը, այսինքն մարմինը, ես ֆիզիկական մարմնի մասին չեմ խոսում, то есть да, человек, да, մարդը մարդուն չի կարող փոխել։ Այո, Պետրոսին փոխեց ոչ թե 50 օր, 10 օր, 40 օր ներողություն, 10 օր ներողություն, վերնատանը որ մնացին 120 աշակերտով, ես կարծում եմ այն 120-ը գժվեցին Պետրոսի ձեռքը, որովհետև Պետրոսը դա Պետրոս էր, հա? Դրանք ոչ մեկ չփոխեցին Պետրոսին, բայց երբ որ եկավ Սուրբ Հոգին եւ իջավ Պետրոսի վրա, Պետրոսն ամբողջովին փոխվեց։ Կինը մի կյանք աշխատանք է տանում ամուսնուն փոխելու, ամուսինը գնալով ավելի վատանում է, ամուսինը մի կյանք աշխատանք է տանում կնոջը փոխելու, կինը ոնց կա, այտենց մնացել է։ Դուք նկատել եք, այդ ասում ես, էսի փոխվողը չի։ Հոգնել է 50 տարի փոխումը չի ստացվում, եկավ է եզրակացության, որ դրան հանգիստ է պետք թողել, էդի փոխվողը չի, ճիշտ ես ասում, դու պրոստը 50 տարի առաջ պիտի այդ գործը թողեիր։ Navigation նշանակում է հոգևոր իմաստության ճանապարհ։ Այո, այդ իմաստությունն ասում եմ, թող քո ամուսնուն, թող քո կնոջը, նախ առաջինը դու, եթե դու այստեղ ես, եթե առաջինը դու այստեղ ես, նախ ասա Տեր ինձ փոխի, որովհետև Աստծո խոսքն ասում է նրանք ուշադիր նայում են ձեր ապրած կյանքին, ձեր ամեն ինչին խորը, այսինքն նայել բառը տեղ նշում է Պետրոսը, որ խորն են նայում, շատ ավելի խոր ասում է, ինչպես մարդը կվեկալի հեռադիտակը կամ մանրադիտակը խորը կնայի հեռավորությունից, մոտիկից ամենտեղ, այտենց ուշադիր նայում են ձեր կյանքերին, արդյոք դրանք փոխված են թե չէ։ Եվ գիտեք, որ մարդիկ են, որ անձնավորություններն են դարձի գալի ձեր ընտանիքից, ովքեր տեսնում են տան անդամների, այն անդամներին, ովքեր գալիս են եկեղեցի, դրանց փոխված կյանքը։ Դուք եկեղեցում այնքան սիրուն եք, խելոք, համեստ, կուլտուրական,
Բայց երբ որ մենք գնում ենք տուն, դա միած space-ը, միած տարածք է, որտեղ մենք մի քիչ լավ մեզ չենք պահում։ Եկավ, փառքաստուն են եկեղեցու համար 2 ժամ մնացել էր ընդեմ։ Պետք է զանգել այդ եկեղեցի, ասա կարելի եք մի քիչ ձգեք, ոտներդ հետ գցեք, հավաքույթը մի քիչ երկար թող տևի։ Եկավ, 2 ժամ դիժ նստել էին։ Եկեք թույլ տանք, որ Աստված փոխի մեզ, լավ։ Եկեք թույլ տանք, որ մեր կյանքում մոտենա Պենտեկոստեն։ Թող գա Սուրբ Հոգին մեր կյանքի մեջ եւ մեզ արմատապես փոխի։ Ինչ կլինի։ 10 բառից 8-ը մի պատասխանի։ Չէ, 10 բառից 8-ը ոնց չէ։ 10-ից կարամ 8-ը պատասխանեմ, 2-ը պատալուկ չէ։ Այն կրճատումը ձեր դուրի չեկավ։ Ինչին էլ մի պատասխանի։ Հիմա ամեն խոսքի մի հակառակորդ հետ մարմինը կօգտագործի քո դեմ քեզ հունից դուրս անի հատկապես Կիրակի օրերը, որ հավաքույթից գալիս ես, որ ասի, որ գրում ես եկեղեցի ինչ օգուտ։ Ինչքան են ասած ձեզի։ Լիքը։ Բայց ես ուզում եմ ասեմ, Աստծո որդիները որդի են կոչվում նրա համար, որ առաջնորդվում են Աստծո հոգով։ Եվ մենք փոխվում ենք, որովհետև մենք ամեն օր, գիտեք, ռուսերենում մի հատ ասացված կա, ասում եմ, ում հետ նստես նրանից կհավաքես։ Ում հետ ես նստում, մի քիչ առաջ մենք նայեցին, ումից ես սովորում, նրանից էլ վերցնելու են։ Մարդիկ կան, որ աշխատանքի տեղը նայում են, այսպես նրա խոսում են սենց, իրանք էլ են հետում տուն։ Դա քոնը չի, մի խոսա։ Եղիր անհատական, ամեն, եղիր անհատական։ Աստված ինչպես քեզ ստեղծել է, եղիր այդպիսին, ամեն, քեզ ստեղծելուց նա չի սխալվել։ Ամեն, փառք Տիրոջը։ Գնանք առաջ, հաջորդ բանը նայենք։ Ինչ է տալիս այս հոգևոր առաջնորդությունը մեզ, մենք նայեցինք սա, մեկ սանից առաջ պետք է մի բան նայենք, ինչ է, լավ, շատ լավ, ինչ է տալիս մեզ հոգևոր առաջնորդությունը, մի կարևոր բան եմ ուզում ձեզ ասել, բայց կխնդրեմ, որ մեկը ազնվորեն պատասխանի, երբևիցե եղել է, որ մի բան սխալ արել ես, ես մի քիչ մեղմ եմ ասում սխալ, որ չնեղացնեմ քեզի, բայց ասենք, չէ, որ կոնկրետ ասեմ, ավելի լավ կասեմ, մեղք գործելուց առաջ Սուրբ Հոգին ասել է, զգացել ես ներսում մի հարա, մի 5 անգամ ասել է, չանես, ես կարևոր բան եմ ուզում քեզ ասեմ, մի բան ավիրելուց առաջ քո կյանքի մեջ, մի սխալ ճանապարհով գնալու, ճակատագրական սխալ անելուց առաջ, առնվազն 5 անգամ Սուրբ Հոգին նուրբ ձայնով քեզ զգուշացնելու է, չանես, դու զգալու ես ծանրություն քո ներսում, դու զգալու ես արգելք, ու դու վեր ես կանում մարդկանց ասում ես, գիտեք, ես մի հատ այնց արգելք եմ զգում իմ ներսում, դա չանելու համար, դա չասելու համար, այդտեղ չգալու համար, չեմ կարող ձեզ բացատրեմ դա ինչ է, բայց արգելք դա Սուրբ Հոգին է, որտեղ գրված է նա մեր ոտքերը ետ է պահում մեղք գործելուց եւ մեղքի մեջ շտապելուց։ Այո, առնվազն մի 5 անգամ նա մեզ զգուշացնում է, չասես այդ բառը, չգնաս այդտեղ, չանես, ձեռք չտաս, չվերցնես, 5-րդ անգամից հետո նա կարող է լռել ու թույլ կտա, որ դու անես, որ իմանաս ինչ է նշանակում անարգել այդ ձայնը։ Ես խոսում եմ հոգևոր նավիգացիայի մասին, հոգևոր առաջնորդության մասին։ Շատ լավ, 4-րդ բանը, որ ուզում ենք տեսնենք, հետևյալն է։ 4-րդ բանը, ինչ է նշանակում առաջնորդել կամ վարել եւ ինչպես այն անել։ Երբևիցե եղել է, որ մեկի մեքենան նստեք, դուք չքշեք, ինքը քշի։ Ասեք, որ ինչ լավ եք զգացել ձեզ։ Ես երբ որ չեմ քշում, ասենք մեկ ուրիշն է քշում, ես էներգիա չեմ կորցնում։ Դուք զգում եք քշելուց մենք էներգիա ենք կորցնում։ Գազ տորմոզ, անցի, մեկ անցնում է, արա, անցի, էս խիկա գնավ, էս ավտոյի վրան ես ջղայնանում են, մեքենայի վրան, Խով ասրան պրավատով է, մի խոսքով, կռիվ, պատերազմ, մի 25 րոպե, դնում ես, վեկալում ես, հլը սրան մի հատ նայի, ախպեր որ դու քշես մենք եկը քշենք, չես իմանում աջ գնա, չես իմանում ձախ գնա, դե գնա, մի կռիվ, արդեն ավտոյից իջնում ես, քրտինքը երեսիդ տված, ներվերդ կանդված, ոտերդ լարված, ուրել որ գնում ես չես ուզում ոչ մեկ երեսը տնաս, որտև այդ օրվա վարորդները դու ես գծից փախար ինքը եկավ քո դեմը, այն գծից փախար եկավ քո դեմը, եկավ կտրեց, կանգնավ, քշի, հուշանում են քշի, այդ վարորդը չի լսում է։ Այսօր մենք գալիս էինք, մի մեքենա մեր առջևից գնում էր, կանայք էին մեջը, ալելույա։ Մի կին է հետևում նստած, ասացի մագային ասեմ, որ նկատի հետո ասացի չէ թող քշում է ինքը քշի։
Մի 40 անգամ երևի մազերը այսպես արեց։ Հանգիստ, չի թողում ենք ոչ մի ձև դուրս գանք այդ արանքի։ Գիտեք, քանի անգամ մազերը սենց։ Հանգիստ։ Ուզում ես դու պայթի։ Ուզում ես կտոր եղի։ Ուզում ես փաթլամիշ եղի։ Ինչ ասացի կարելի է մազը շարժել, դզել, բայց այդքան հանգիստ 20-ի տակ գնում էինք։ Դա մարդը մազերն էր դզում։ Երբ որ նստում ես մեքենա, որ մեկնավարում, հələ ոչինչ որ տենց մեկին էլ հանդիպում ես, բայց կարևորը որ դու կողքն ես, հանգիստ ես, վայելում ես, այսպես որ անումը նրվայնանում ես, կարաս կողք կնայես, բայց վարորդը չի կարող կողք կնայի, ինքը պիտի ուղիղ նայի։ Էներգիա չես կորցնում եւ ինչ լավ է, երբ որ մեկը վարում է ու դու վստահ ես, որ ինքը լավ է վարելու ու տանելու է քեզ հասցնի իր տեղը։ Ամեն։ Գիտեք, Աստված Հիսուսը Սուրբ Հոգուն ուղարկեց, որպեսզի նա մեր կյանքը այդպես հանգիստ վարի։ Գիտեք ինչ է պետք դրա համար։ Ընդհանրապես կանգնիր եւ ստացիր ուղղություն։ Չես ստացել, մի գնա։ Խոսքս դրա մասին չէ, որ ստանաս ուղղություն առավոտ աշխատանքի հետաս։ Աշխատանքի հետաքիթակ պիտի գնաս։ Դրա համար պետք չի ուղղություն ստանալ։ Բայց կարևոր բաներ անելու համար, կարևոր նախագծեր, կարևոր խնդիրներ, հարցեր լուծելու համար քեզ կանգ է պետք առնել։ Ամեն։ Ուղղակի քեզ կանգ է պետք առնել։ Այստեղ խնդիր ունենք։ Ինչու՞ չի միանում։ No signal. Շատ լավ։ Գիտեք, երբևիցե տեսել եք կույր մարդ։ Եթե մենք կույր մարդու հարցնենք, մի հատ կույրի հարցնենք, կարող ես մեզ բացատրել ինչպես է տեղաշարժվում եւ ինչ է նշանակում քո կյանքում ես տանել բերելը։ Կույրը մեզի առաջնորդության մասին, տանել բերելու մասին շատ հետաքրքիր բաներ կպատմի։ Ինչ որ մեկը իրան տանում է, հասցնում է ինչ որ միտեղ, հետո տեղից նորից վերցնում է, հետո տեղից նորից բերում է, հետո հաջորդ օրը մի հատ ուրիշ տեղ է տանում, այո։ Գիտեք ինչի համար է մեզ կույրի օրինակը բերում։ Որովհետև ինքը սպասում է ինչ-որ մեկին, եթե հանկարծ որևէ մեկը չտանի ու չբերի, ու եթե ինքը փորձի գնա, ինքը շատ ծուռ է գնալու, սխալ է գնալու, երբեմն հավատացյալներ կան, որոնք իրականում հոգևոր այսենց խորը կուրության մեջ են։ Չգիտեն ուր գնան, այսօր էս եկեղեցի կգա, վաղը կգնամ մյուս եկեղեցի, ոչինչ, բանը, այն Շերման Բեի վրա էլ մի հատ եկեղեցի կա, մյուս կիրակի ոչինչ գնան դե, մյուս կիրակին դե գնաց, արդեն ինքը հոգևոր կուրության մեջ է։ Դու պիտի գտնես քո տեղը, գտնես քո եկեղեցին, եւ այս հարցը հետաքրքիր է, բա ոնց իմանամ որն է իմ եկեղեցին, այնտեղ որտեղ Աստված խոսում է քեզ հետ, եւ դու կերակրվում ես, դա քո եկեղեցին է, սա առաջնորդություն է, կամ սա ուղղություն է, որ պետք է ստանաս, եթե ոչ, դու մնում ես հոգևոր կուրության մեջ, մի օր ստեղ ես, մի օր ընդեղ ես, մի օր ընդեղ ես, ամբողջ, մենք մի քույր ունենք, միշտ գալիս ասում է, ես ազնվորեն ձեզի ասում եմ, Լոս Անջելեսում չկա եկեղեցի, որ չեմ եղել։ Որովհետև մի կիրակի որ գալիս է, 6 կիրակի չի գալի, ուրեմն 6 հատ եկեղեցի է այդում։ Հետո 7-ում նորից մեր մոտ է գալի։ Ես բան չեմ ասում, որովհետև ասում եմ, մարդ ասում է, ես գնում եմ, սիրում եմ, գնամ ամեն տեղ ման գամ։ Երբեք Պողոս Առաքյալը շատ խիստ խոսք է ասել նման մարդկանց վրա։ Գիտեք, դրանք հոգևոր կուրություն ունեցող մարդիկ են, որոնք մինչև հիմա ոչ տեսել են, ոչ հասկացել են, ոչ զգացել են, որն է իրանց տեղը, իրանց եկեղեցին, որն է իրենց հոգևոր համայնքը։ Մեկը ասում արի գնանք ստեղ, կույրի նման, առնում են ձեռը տանում են։ Այն մեկն ասում է, արի մի հատ ուրիշ ադրես տամ քեզի, հոպ, գնաց ընդե։ Ես ասում եմ, շատ գեշ բան է կույր լինելը։ Ինքն էլ հոգևոր։ Այո, շատ լավ։ Խոսեցինք այս մասին մենք արդեն հաջորդ բանը նայենք։ Հաջորդ բանը նայենք։ Եվ մենք մոտենում ենք ավարտին արդեն։ Մոտենում ենք ավարտին։ Շատ լավ։ Ինչ հոգով ես դու առաջնորդվում։ Ինչ հոգով ես դու առաջնորդվում։ Մի հատ օրինակ եմ ուզում բերեմ, քանի մարդ է ճանաչում Սավուխ թագավորին, եթե կան այստեղ մարդիկ, որ կարդացել են Աստվածաշունչը գոնե մեկ անգամ, իրենք գիտեն, որ դա Իսրայելի առաջին թագավորն էր, հաղթանդամ, գեղեցիկ, հուժկու տղամարդ, ում սիրեց, ում ընտրեց Իսրայելը, եւ օծեցին որպես թագավոր, եւ վատ չէր, ամեն բան լավ էր, բայց եկավ մի պահ, որ այս թագավորը ընկավ, եւ ինչ եղավ,
անհնազանդություն ցուցաբերեց Աստծո նկատմամբ եւ գրված է Աստված իր վրայից վերցրեց այդ հոգին։ Ես մի քիչ առաջ նշեցի, որ հին ուխտում 3 կատեգորիայի մարդկանց վրա էր իջնում Սուրբ Հոգին՝ թագավորների, քահանաների եւ մարգարեների։ Սավուղը այդ կատեգորիայից մեկն էր, թագավոր, եւ գրված է, որ Տիրոջ Հոգին Սավուղի վրա էր, բայց երբ որ Սավուղը անհնազանդություն գործեց, գրված է, որ այդ հոգին վերցրվեց Սավուղի վրայից եւ ուզում եմ ասեմ ինչ տեղի ունեցավ։ Դրա փոխարեն եկան չար ոգիները եւ սկսեց Սավուղը դիվահարվել եւ երբ որ դիվահարվում էր, երբ որ այդ հոգիները նկատել եք մարդիկ կան, որոնք լավ են, նորմալ են, բայց մի հատ պահ կա օրվա մեջ կամ մեկավ տուն խմած կամ մի բան նկատի տվեց, ջարդեց, փշրեց, ամեն ինչ հավասարացրեց գետնին ու դու նայում ես առավոտյան ես մարդը այս տեսակ չէ։ Ինչ պատահեց, որ իրիկունը փշրեց, ջարդեց, հողին հավասարացրեց ամբողջ տունը, որովհետև մի բանի ազդեցության տակ էր ինքը։ Սավուղ թագավորը այդպիսին էր։ Գրված է, երբ որ այդ ոգիները հանկարծ գալիս էին, արդեն Տիրոջ Հոգին գնացել էր, հեռացել էր, նրանից ում որ Տիրոջ Հոգին հեռանումը չի վերադառնում։ Նա երբեք չի գնում, բայց եթե գնաց, էլ չի վերադառնա։ Եվ գրված է Սավուղը դիվահարվում էր, վեր էր կենում, նետը վեկալում էր, որ սպաներ Դավիթին, եւ գիտեք Դավիթն ինչ էր անում։ Դրա համար Աստված սիրում էր իրան եւ դրա համար իր համար ասել, «Այստեղ իմ սրտից համեմատ տղա է», վերցնում նվագում էր։ Վերցնում սրինգ էր նվագում, այն քնար էր նվագում եւ այլն, ու գրված է, երբ որ նվագում էր, Սավուղը հանգստանում էր ու դվերը բաց էին թողնում։ Դա էլ խոսում այն մասին, որ երբ որ բավականին ներսը տալեկոծվածը մտի երկրպագության մեջ, որտեղ դվերը դա միակ տեղն է, որ չեն սիրում մասնակցել երկրպագել Աստծուն։ Այսինքն Սավուղի վրա գալիս էր այդ կատաղի հոգին, ուզում էր տար փշել էր, սպաներ Դավիթին ու Դավիթը պատկերացու տենց քո տան անդամը լիներ, կամ դու տենց վերաբերվեի քո տան անդամի, սկսում էր աղոթել, երգել, նվագել եւ Սավուղը հանգստանում էր։ Մի քանի կարևոր բան այս առիթով ուզում եմ նայենք, եկեք նայենք։ Գիտեք, կա ռուսերեն ասացվածք «Святое место пусто не бывает», սուրբ տեղը դատարկ չի մնում։ Այս առիթով Արիստոտելը շարունակել է այս ասացվածքը հետևյալ բառերով, այսինքն ասել է բնությունը չի հանդուրժում դատարկություն, սա ասել է Արիստոտելը եւ Արիստոտելի այս թեզի վրա շատերը վիճաբանում են մինչև այսօր, որ Արիստոտելը սխալ է արտահայտել իր միտքը, բնության մեջ չկա դատարկություն, ասում է բնությունը չի հանդուրժում, իրականում բնության մեջ չկա դատարկություն, բնության մեջ ինչ ասես որ չկա, ծառ, ծաղիկ, կենդանական աշխարհ, թռչուններ, որ ոչ մի բան չէ, բնության մեջ լիքը օդ կա։ Այո, այսինքն Արիստոտելի այս խոսքի վրա կա վիճաբանություն, որ բնությունը դատարկման չունի, բա ինչ էր ուզում Արիստոտելը ասել։ Ոնց որ այն խոսքը որ ասում է սուրբ տեղը դատարկ չի մնում, տեսեք, Սավուղը այդ նույն բանն էր, սուրբ տեղը դատարկ չմնաց, դևերը Աստծո հոգին հեռացավ, դևերն եկան դրա փոխարեն։ Եվ սկսեցին դևերը ղեկավարել Սավուղին, եւ Սավուղը խելագարվեց եւ վերջացրեց իր կյանքը դիվահարված։ Սա վտանգավոր բան է, երբ Աստծո հոգին մարդու կյանքից հեռանում է, երբ մարդը կորցնում է հոգևոր այդ նավիգացիան իր, կորցնում է իր հոգևոր առաջնորդությունը, հոգևոր ուղղությունը, սրանք շատ նման բաներ են, բայց համարյա մի տիպի բան են, առաջնորդություն, ուղղություն, հետևել Աստծուն, երբ կորցնում է ու ինչի պատճառով է կորցնում, դա Սավուղը կորցրեց մեղքի պատճառով, անհնազանդության պատճառով, ու դևերն եկան այդ սուրբ տեղը դատարկ չմնաց, սաղ դևերով լցվեցին։ Մի անգամ Հիսուսը իր աշակերտներին նմանատիպ բան ասեց։ Ասաց, երբ Աստծո հոգին մարդու վրայից հեռանում է, ասաց դևը վերակենում, երբ ազատագրում են մարդու ներողություն, երբ մարդը ազատագրվում է դևերից, դե մաքուր արդեն ներս է, հա? Դες դատարկ տեղը տենց դատարկ չի մնում, ասում այդ դևը հելնում է եւ գնում է, իր նման 7 հատիներ հավաքում է, պատկերացնում եք, բրատվա է ստեղծում, էլի աղբերություն։ Վերջը այդ 7-ին հավաքում ու բերում լցնում է այդ մարդը, ասում է դրա վերջն ավելի գեշ կլինի, քան սկիզբն էր։ Պատկերացնում եք, ինչքան վտանգավոր է կորցնել, վտանգավոր է եղբայրներ եւ քույրեր կորցնել Աստծուն։
Մենք միշտ ասում ենք, չէ, ես չեմ կարող կորցնել Աստծուն, Աստված առաջի տեղը եւ այլը, բայց հասկացի, ինչպես է քո կյանքում առաջի տեղում նա։ Մի հատ նայիր քո ներսում, իրականում դա այդպես է։ Թե դու աշխարհին ես, իլուր աշխարհին ես տալի, Աստված առաջին տեղում է, կարդում ես, աղոթում ես, հետևում ես Տիրոջը, հաճախում ես եկեղեցի։ Հիսուսը քո կյանքում որտեղն է զբաղեցնում։ Նա չի կարող երկրորդ, երրորդ տեղը զբաղեցնել։ Նա պետք է զբաղեցնել քո կյանքում համար առաջին տեղը։ Քո սրտի գահի մեջ չպիտի լինի ոչ ոսկի, ոչ փող, ոչ փառք, ոչ տուն, ոչ երեխա, ոչ ամուսին։ Քո սրտի գահի առաջինը պետք է լինի Հիսուսը, նոր մնացածը։ Ամեն։ Որովհետև ամուսին կլինի, կին կլինի, երեխա կլինի, ով ուզում է լինի։ Հետո դու հանգելու ես հետևյալ եզրակացությանը, որ բոլորը սուտ էին, մենակ Աստված էր ճիշտ։ Հատկապես այս ժամանակների համար։ Կա մարդ, որ հանգել է դրա։ Հանգել են։ Եվ այսպես բնությունը չի հանդուրժում, ասում է դատարկությունը։ Գիտեք, տիեզերքը, որ տիեզերք է, գալակտիկան։ Գալակտիկան համարվում է անոտ տեղ։ Եթե ասում ենք, որ բնությունը ինչքան էլ Արիստոտելի աչքին դատարկ երևար, մեկ այնտեղ օդ կար։ Գալակտիկայում օդ չկա, գիտեք, չէ՞։ Բայց գալակտիկայում կա աստղային համակարգ։ Էլի լիքն է, էլի դատարկ չի։ Քվանտ կա այնտեղ, էլի դատարկ չի։ Երբ որ դուք մեկին ուղարկես այդ սենյակ, ասես մի հատ նա այդտեղով կա, մտնելու ասելու մարդ չկա։ Բա ինչ է այնտեղ դատարկ կա, բայց այնտեղ դատարկ չի, գիտեք ինչքան ապրանք կա։ Նայած ինչպես ենք նայում ամեն ինչին։ Լիքը ապրանք կա, լիքը։ Բացի դրանից ապրանքի հետ միասին նաև լիքը օդ կա։ Ուզում եմ ասեմ, եթե մի բանը դուրս է գալիս, անպայման դրա տեղը ինչ-որ մի բան է լցվում, այդտեղ դատարկ չի կարող մնալ։ Եթե Տիրոջ հոգին քավլիցի, Աստված չանի, հեռանա, իմացիր, Հիսուսն ասեց դրա փոխարեն 7 հատին էլ հետը հավաքելու է, բերելու է։ Այդ Հիսուսն ասեց։ Շատ լավ, մենք մոտենում ենք ավարտին, ես մի համար էլ կարդամ եւ վեր կենանք աղոթելու։ Շատ լավ։ Մի հատ այս համարը կարդում եմ եւ վեր ենք կանում։ Եփեսացիներից առաջ ես ուզում եմ այս համարը նայես, այս խոսքը նայես։ Մարդու հոգին սափորի նման է, եթե լիքը չէ, այն անբնական է։ Եթե լիքը չէ, այն անբնական է։ Եթե լիքը չէ, դատարկ է, այն կեղտով է լցվելու։ Այն անպայման մի բանով լցվելու է։ Զգուշ եղի, ինչով է լցվում քո ներսը։ Սա եմ ուզում այսօր ասեմ, ումով է լցվում քո ներսը, ով է լցնում քեզ, ինչ է լցնում քո ներսում, պատասխանելու ենք սրա համար Տիրոջը։ Այո, ինչ ես նայում, չեք նկատում, երկար ժամանակ Instagram կլինի, Facebook կամ որևէ տեղ նայելու, նկատի սարդ խառնոց առաջանում մոտդ, որովհետև ինչ որ բաներ նայեցիր, դրանք լցվեցին, հիմա դրանցից մաքրվել է պետք, դրանք սաղ քո ենթագիտակցության մեջ մնում են, չմտածես հենց այնպես նայեցիր, դրանք նայեցիր նրա համար, որովհետև իրանք ուզում են գան տեղավորվեն քո ենթագիտակցության մեջ եւ որվա մեջ, քանի անգամ ես այդ նայածդ հիշում գիտես, հոп, որտեղից լցվել է մեջդ։ Մարդու հոգին սափորի նման է, եթե լիքը չէ, անբնական է, այն անբնական է։ Եփեսացիների համարը նայենք եւ եկեք դրանից հետո կանգնենք աղոթքի։ Արթնայեցեք, թե ինչպես զգուշությամբ վարվեք, ոչ թե ինչպես անխելքներ։ Պողոս առաքյալն է խոսում կրկին նոր կտակարանի Եփեսացիների թղթից աղաղակում է այս հզոր առաքյալը։ Արթնայեցեք, թե ինչպես զգուշությամբ վարվեք, ոչ թե ինչպես անխելքներ, այլ ինչպես իմաստուններ, գնացեք ժամանակը, որ օրերը չար են, նրա համար մի լինեք անմիտ, այլ իմացեք, թե ինչ է Տիրոջ կամքը, եւ մի հարբեք գինիովը, որ նրանում անառակություն կա, այլ լցվեք Աստծո հոգով։ Սա առաքյալն է խրատում։ Եկեք նորից նայենք այսօրվա պատգամի վերնագրին, հոգևոր նավիգացիա։ Երբ որ ամեն անգամ կնստես մեքենատ, կմիացնես հեռախոսդ, ադրեսը navigation-ի վրա կդնես, հիշի այս պատգամը, արդյոք քո ներսդ նույնպես միացած է հոգուն եւ հոգևոր նավիգացիային, միացված է։ Դու մեկն ես, որ քայլում ես հոգով, դու մեկն ես, որ լսում ես Աստծուն, որովհետեւ եթե դու իրականում քայլես նրա հետ, նրանից լսելու ես իմաստուն, կշռադատված խելացի բաներ, եւ այն պայման այդ լսածը դու տեսածդ
քեզ տանելու է կառուցման, քեզ տանելու է ուղիղ նրա գահի մոտ, քեզ տանելու է հոգևոր հասունացման, քեզ դարձնելու է Աստծո կին եւ Աստծո տղամարդ, լեցված հոգով, առաջնորդված Սուրբ Հոգով, ամեն։ Գիտեք, եթե դու գնաս տուն եւ Սավուղ թագավորի կյանքը ուսումնասիրես, դու ոչ մի տեղ Աստվածաշնչում չես գտնի, որ ոչ Սավուղը եւ ոչ էլ Սամսոնը, որը ծնվել էր Աստծո գործի համար, նրանք աղոթեին, չկա տենց բան։ Սա միակ մեծ պատճառն էր Սավուղ թագավորի եւ Սամսոնի, որ երկուսն էլ վերջում խայտարակ պարտություն կրեցին, խայտարակ մահով մահացավ հատկապես Սամսոնը, դա այն պատճառով, որ դու չես գտնի Աստվածաշնչում տեղ, որ նրանք աղոթում էին։ Եթե դու չես աղոթում, եթե դու Աստծո խոսքից հեռու ես, դա քեզ կտանի հոգևոր կորության։